Շնորհակալություն։ Նախկին ելույթներից եւ նաեւ նախորդ պանելի քննարկումներից կարող ենք ընդունել եւ հասկանալ, որ կառուցապատումն է հիմնական բոլորիս մտահոգությունը, ուղղակի նախորդ քննարկման մեջ կարծես մի քիչ եզրույթների կամ հասկացությունների մեջ բաներակ։ Խնդիրը ոչ թե կառուցապատել ՀՀ քննադատելն է, այլ այս ծավալի, այս որակի բովանդակային, այսինքն այս կառուցապատումը, որ Երևանում հիմա տեղի ունենում, դա բովանդակության եւ ծավալի մասով է խնդիրը, եւ հատկապես որ դա տեղի ունենում պետական ֆինանսավորման։ Սա մեր պետական բյուջեի հաշվին իրականացվող հանցագործություն է, ոչ միայն Երևանի հանդեպ, այլև հիմա արդեն Երևանի շրջակա քաղաքների հանդեպ։ Ինչու՞, որովհետև հենց որ նույնիսկ կառավարության նիստի ժամանակ ես ասում եմ, որ սա սխալ է, չի կարելի իրականացնել եւ այլն, հիմա Երևանում դադարեցվել է այս նույն վայրակ կառուցապատումը տեղի ունենում Զովունիում, Փարաքյարում, Երևանի շրջակայքում։ Հետո դա տեղափոխվելու է Դիլիջան, արդեն տեղափոխվել է Ծաղկաձոր, ու այսպես մենք այլանդակելու ենք կամաց-կամաց Հայաստանի ողջ տարածքը։ Ծաղկաձորի բնակչությունը 1700 հոգի է, 1700 բնակչություն Ծաղկաձորում։ Ծաղկաձորում եթե հանձնվեն ավարտվեն այն բոլոր շենքեր, որ հիմա կառուցվում են, Ծաղկաձորը մոտ 8000 բնակիչ հակոնս քաղաք է լինում։ Իսկ մենք պատկերացեք, մի հատ քաղաք, որ նախատեսված է 2000 հոգու համար, կապատկում ենք բնակչությունը, պետությունը սուբսիդավորում է, չեմ ասում մնացած բոլոր խնդիրների մասին, հետքը շատ լավ բացահայտել է, ովքեր են կառուցապատողները, մեկը էս է, մեկենա եւ այլն։ Այսինքն սա մենք 2006-ին կամ, չգիտեմ, 2000-ականներին կարծում ենք հյուսային պողոտանդա այլանդակության գագաթնակետն է, մենք չենք պատկերացնում, որ մի օր սրան ենք հասնելու։ Հիմա ես կուզեմ համեմատենք 17 թվականը, ընդունենք հիմակվա հետ։ Նույնիսկ շարունակելով նույն 2000-ականների այլանդակությունը, մենք հանրային, այսպես ասած, դաշտում մենք ասում ենք, որ պետք է խոսենք քաղաքական խնդիրների մասին, բոլորը պետք է խոսեն քաղաքական խնդիրների մասին, քաղաքական խնդիրների միայն ճարտարապետների սեփականությունը չեն։ Մենք ասում ենք, որ սերնդային խնդիր կա, կարծում ենք սերնդափոխություն կլինի եւ ամեն ինչ միգուցե տեղը կանգնի։ Եղավ շատ ավելի վատ բան։ Պարզվեց, որ սերնդափոխություն չի։ Սերնդափոխություն, բայց ավելի վատ արդյունքի։ Եթե 2015 թվականին ես քննադատում եմ ավագ գործընկերներին, որոնք Երևանի քաղաքապետարանում քաղաքաշինական խորհրդում եւ այլն վավերացնում էին, այսպես ասած, անընդունելի նախագծերը, գոնե ես գիտեի ովքեր են, ինչ իրավական հիմքերով են այդ մարդիկ ներկայացված քաղաքապետին կից քաղաքաշինական խորհրդի մեջ։ Հիմա ոչ ֆորմալ առումով Երևանի քաղաքապետը գործում է 5 ճարտարապետներից բաղկացած խումբ, ովքեր շաբաթական 1 օր հասարակական հիմունքներով խորհրդատվություն են իրականացնում քաղաքապետին յուրաքանչյուր շենքի համար։ Կոռուպցիան փոզոփոչով չինում, կոռուպցիան իմա սենց։ Այնի նախկին գործընկերները կամ նախկին ընկերները եւ ներկայիս գործընկերները, ովքեր անվճար խորհրդատվություն են իրականացնում Երևանի քաղաքապետին, իրանք Երևանի քաղաքային պլանավորման, քաղաքային կոռուպցիայի բոլդուգայկաներից մեկն են։ Եվ այսօր իրականացնում են նոր սերնդի ճարտարապետները, որոնց մենք շատ սիրում ենք, իրանց նկարները սոցիալական ցանցերում դնում են, հրճվում ենք, ինչ որտեղեր վճարովի թոքեր են ունենում եւ այլ եւ այլն։ Այսինքն սա ասում է, որ այս այլանդակ ընթացքը խորանում է եւ խորանալու է։ Եվ այստեղ բայց բուն իմաստով հանցագործությունը ոչ թե մեկ քաղաքապետի կողմից, այլ նաեւ մասնագիտական հանույթի կողմից ցենտ շարունակվում է։ Այսինքն սերնդափոխության անօրինավետությունը իմ համար ամենամեծ, այսպես ասած, ցավերից մեկն է, որը կարելի է համարել 2018-ից այսպես կոչված հեղափոխությունից հետո, որ տեղի ունեցավ։ Նույն այդ պրոցեսում, հենց որ այս դալճում եղած շատ մարդկանց հետ մենք կարողանում ենք Հյուսեն Պողոտայի, Դալմայի այգիների, չգիտեմ, Մաշտոցի բուրակի համար պետության կամ քաղաքի որոշումների համար ընդդիմանալ, մենք որոշակյալով ազդեցություն ունենք։ Մեզ լսում էին։ Հիմա կնեք թքած ունեն, մենք ինչ ենք ասում։ Մեզ ճանջ են ասում, եսիմ ինչ են ասում, եւ դա շատ սովորական է։ Գլխավոր հատակագծի համար ես հիշում եմ 2011 թվականին, նես չի որ նախորդ գլխավոր հատակից շատ գոհ էինք, բայց 2011-ին իրականացնում էին նոր գլխավոր հատակից ճշգրտում, չգիտեմ այդ ինչ անշակում, բայց նոր Երևան նախագծը նոր տնօրեն ունի ուզում է ինքնին գլխավոր հատակագծի հեղինակ, Երևանի քաղաքապետանում առաջադրանքի քննարկմանը ես մասնակցել եմ։ Դա տեղի ունեցել։ Երեք չաչու շատ երիտասարդ Երևան նախագծի տնօրենը, որ ընդհանրապես ճարտարապետի պալատի կոմից ավտոնագիր չունի քաղաքային պլանավորմամբ զբաղվելու, ասում ավարտել են գլխավոր հատակագիծը 5 ամսում։
Ինչ որ Մուշեղյան Գուրգենի հետ մենք չէինք վիճում տարբեր հարցերը, բայց գոնե Գուրգեն Մուշեղյանը կարենդեղ ես գիտեի ով ազբաղվում։ Հիմա Երևան նախագծում չգիտեմ ով է մշակում այս նախագծը, չէ՞ գիտեմ ով է մշակում, հենց այն մարդիկ, ովքեր ակադեմիական քաղաքն են մշակում, ովքեր Կապսի գյուղն են մշակում եւ այլեւան չեն մշակում։ Եվ այս պրոցեսը ցույց է տալիս, որ ոչ միայն մասնագիտական հանրույթը լինում, քաղաքացական հասարակությունը մենք բոլորս ոստեր նստած ենք, մենք ունենք ավելի քիչ ազդեցություն այս բնագավառում, քան թե ունենք 2017 թվականին։ Սա եւս մի վկայություն, որ այսօր մեր բնակավայրը ավելի տխուր վիճակում է, քան երբևէ։ Եվ երրորդ փաստի վրա կուզենամ ուշադրություն դարձնեմ, նույն ձեզ հետ, այնպես որ մենք 2005-ին, 6-ին խոսում էինք, ասում ենք ճարտարապետները չի, պետք է քաղաքային պլանավորումը կամ քաղաքաշինությունը ենք ասում այս ժամանակ, ապա ճարտարապետականացնենք, մենք կարծում էինք, որ պետք է տարբեր մասնագետներ, սոցիոլոգներ, ազգագրագետներ, իրավաբաններ եւ մնացած քաղաքացիներ կարծիք հայտնեն, ինչպես պետք է քաղաքը զարգանա։ Բայց մենք չենք պատկերացնում, որ դա մի օր, որ ընդհանրապես կրթություն չունեցող մարդը, որը ոչ ճարտարապետ է, ոչ քաղաքային պլանավորում է, կխոսա, թերթում ինտերվյուներ կտա որպես քաղաքային պլանավոր կամ ճարտարապետ։ Սա մի հատ ուրիշ շատ տխուր փաստ է, որ մենք մասնագիտությունը, որ մենք դրել ենք հիմքում, որ այս ամեն դաշտը պետք է կարգավորի, սա գնումա մի այլ դեգրադացիայի, որը բերել է մի այլ վտանգի։ Վաղը չէ մյուս օրը Երևանի քաղաքապետան կարող ասի, բայց քանի եք էլի, ինչ եք դուք ճարտարապետներով կամ քաղաքային պլանավոր աղմուկ անում։ Այս մարդը 5 հատ պոդկաստ է նայե, 5 հատ պոդկաստ է վարել քաղաքային պլանավորման բնագավառում, այս մարդը մեզ շատ ճիշտ խորհուրդներ է տալի, ասածով անում ենք։ Սա մեկ այլ շերտ է բերում այս խայտարակ վիճակին, որ իմ կարծում ավելի ողբալի է դարձնում այս վիճակը։ Կներեք, մի քիչ շատ բան է, սև է, բայց իականությունն այդպեսի։ Ես էլ մի փոքր ավելացնեմ այդ սև պատկերին, ուղղակի